ինչպես տարբերել լավ եւ վատ խարոզներն ու ուսուսումները պետք է ողակի այսօր այս հարցի ներքո մի քանի զգուշացում զգուշացումով կիսվեմ ձեզ հետ որոնք կարծում եմ օգտակար կլինեն բնականաբար լավ եւ վատ խարոզներն ու ուսուսումները տարբերելու համար առաջին հերթին պետք է դրանք անցկացնել Աստվածաշնչի մաղով Ինչ է սա նշանակում Եթե մենք լսում ենք որևէ ուսուցում որևէ քարոզ ապա պետք է ամենից առաջ հարցնենք ինը լսածը հիմնավորվում է Աստվածաշնչով թե ոչ Որքան էլ հերինակավոր լինի քարոզիչը որքան էլ մեր սրտին մոտ ու սիրելի լինի Մենք չպիտի կուրորեն վստահենք։ Մենք պիտի լսած անցկացնենք Աստվածաշնչի ողով, եւ եթե չանցնում Աստվածաշնչի ողով, պիտի գնանք եւ հարց տանք՝ տվյալ խարոզիչին, տվյալ ուսուցիչին, հարցնենք Աստվածաշնչի ո՞ր սկզբունքի եւ ո՞ր խոսքի հիման վրա է, որ դու այս ըմբումը անում ես լավ եւ վատ կարոզները միանշանակ որոշվում են աստվածաշնչի հոգուն աստվածաշնչի սկզբունքներին համապատասխանության առումով բնականաբար որովհետեւ մարդը կարողանա իր لسած անցկասնի աստվածաշնչի ողով Աստվածաշնչին համապատասխանությունը ստուգի ինքնախ պիտի կարդա Աստվածաշունչը դրա համար այսօր ամենա մոլորված հավատացյալները այն հավատացյալներն են ովքեր չեն ընդերցում Աստվածաշունչ չեն ընդերցում Աստվածաշունչ եւ իրենց հոգեոր սնունդը վերցնում են միայն քարոզներից եւ ընթանում են այսպես Ժողովրդական լեզվով ասած հلالց յուղի տեղ ընդունում են ամենը ինչ որ կարոզվում է։ Եվ չեն կարթում աստվածաշունչ, որը քրողանան այդ մաղը ունենալ եւ այդ մաղով անցկասնել։ Հաջորդ զգուշացումը, որ ուզում եմ տալ, այն կարոզների, այն ուսուցումների մասին է, որոնք համապատասխանում են աստվածաշնչին։ Բայց Դրանք կարող են քեզ օգտակար չլինել։ Կարող ես զարմանալ, ասել ինչպես կարող է Աստվածաշնչին համապատասխանող ուսուցումը օգտակար չլինել։ Ես այսպես հիմնական 3 բաժին եմ առանձնացրել, 3 տեսակի քարոզ եւ ուսուցում, որոնք ուսումեմ այսօր քիսվել քեզ հետ։ Խարոզները հիմնականում լինում են ավետարանչական, քաջալերական եւ ուսուցողական։ Խոսքը բնականաբար աստվածաշնչյան խարոզների մասին է։ Ավետարանչական, որոնք ուղղված են մարդուն ապաշխարության տանելուն, այսինքն լեսարանը ոչ հավատացյալ մարդիկ են, որոնք լսում են այս տիպի խարոզները եւ որոշում են իրենց կյանքը տալ Քրիստոսին, Քրիստոսին ընդունել իրենց կյանքի Տեր ու Փրկիչ, հրաժարվել աշխարի ցանկություններից, աշխարի ընդհացքից եւ գալ հոգեւոր կյանքի մեջ խավարից անցում կատարել դեպի լույսի ཐակավորություն։ Այսպիսի խարոզների մեջ շատ է զգացմունքային բաղադրիչը վողեորություն եւ ավետարանչության ապարք եւ ունեցող քարոզիչները շատ գեղեցիկ կերպով այս զգացմունքայինությունը դնում են իրենց քարոզների մեջ, ողջոյում են մարդկանց գեղեցիկ պատմություններով, համեմատություններով, անձնական վկայություններով մարդկանց ուշադրությունն են գրավում եւ հայացքը ուղղում են դեպի Քրիստոսի խաչը։ Ահա առաջին տեսակի խարոզները դրանք ավետարանչական խարոզներ են։ Երկրորդ տեսակի խարոզները, որոնց ես խնբավորել եմ, կոչվում են քաջալերական խարոզներ, այն մարդկանց համար, ովքեր հիաստապվել են հոգեոր կյանքում, ընկած են, սառած են և նրանց պետք է քաջալերել եւ այս քարոզները նույնպես ունեն ոգևորության բաղադրիչ, ոգևորության կոմպոնենտ ունեն իրենց մեջ եւ մարդկանց ստանում են դեպի վերականգնում, գրկին հայացք ուղում են դեպի աստված եւ ծույց են տալիս իրենց ընկած վիճակի ամբողջ կորցանալը Ա ազդեցություն է եւ փորձում են մարդկանց սթափեցնել եւ ուղղել աստուն։ Երորդ տեսակի խարոզները դրանք խրատներ եւ ուսուցումներ են, աստվածաշնչից դրանք ոճվում են ուսուցողական խարոզներ, որոնք հոգեւոր ընթացքի մեջ լինող մարդկանց համար են, արդեն ապաշխարած, վերականգնված, որոնց պետք է հոգեւոր աճ։ Եվ այստեղ չկա այդ զգացմունքային բաղադրիչը, այստեղ չկա այդ ոգևորությունը, այլ ինչպես ուսուցիչը դասարանում աշակերտներին դաս է փոխանցում, գիտելիք է փոխանցում, այնպես կարո՞զի չ իր լսարանին հոգևոր աճ տվող սնունդը փոխանցում։ Եթե այս 3 դասակարգումները ամբողջացնենք կարող ենք մի համեմատություն, որը որպես ձեզ համար պարզ լինի մի համեմատությամբ ցույց տալ այս ամենը։ Պատկերացրեք այսօր տարբեր բուհեր կան եւ ինչ որ մի բուհ փորձում է իր մոտ գravel լավ սանողների եւ գնում է սկզբից իր դասախոսներին ուղարկում է, որտիսի գնան տարբեր տեղեր եւ գովազդեն իրենց բուհը։ Եվ գնում են, գողացում են բուհը, ինչ լավ մասնագիտութներ կան, ինչ լավ պայմաններ կան, եւ դուք, որ ավարտեք, կունենաք այսպիսի հրաշալի մասնագիտություն։ Սրանք ավետարանիչներն են։ Եվ այստեղ կա ոգևորություն, այստեղ կա գողvast, դրական առումով, եւ նաեւ կան դասախոսներ, ովքեր հաճույք աշխատանք են տանում այն ուսանողների հետ, որոնք հիաստափվել են, արդեն ընդունվելուց հետո հիաստափվել են, առաջադիմություն չունեն կամ շեղվել են որոշակի այլ գործողություններով եւ ուսումը դրել են մի կողմ,それք քաջալերական կարոզիչներն են եւ կան դասախոսներ, որոնք իրենց նորմալ ընթացքը պահպանում են եւ ուսանողներին փոխանցում են գիտելիքը, միադել պահանջում են, միադել քննություն են ընդունում եւ բավականին խիստ պատվորություն են ցուցնում։ Հրանք էլ մեր ուսուցողական կարոզիչներն են։ Հիմա ինչու ես այս 3 տարբերակում արեցի կարոզների մեջ եւ կարծում եմ այս համեմատությունն էլ ձեզ կօգնի հասկանալ։ Որովհետեւ այսօր եկեղեցիներում շատ հավատացյալներ որոնք արդեն իսկ ապաշխարել են շարունակում են ինչպես Աստվածաշունչն է ասում երկրորդ Տիմոթեոս 4-ի 3 խոսքում շարունակում են որոնել իրենց ականջին հաճելի քարոզիչներ Եվ մեկ-մեկ ինձ նամակներ են գրում, ասում են՝ «Լەسեմ այս եղբորը, թե չլەسեմ»։ Եվ ավետարանիչ եղբայրը հրաշալի ավետարանչություն է անում, բայց ես զարմանում եմ ապաշխարած մարդը։ Ինչու է ձգտում անընդհատ լսի ավետարանչական խոսներ։ Զարմանում եմ, բայց նաև գիտեմ պատասխանը, որովհետև ականջին հաճելի է, որովհետև կա զգացմունքային բաղադրիչ, կա ոգևորող խոսք կա հուզո խոսք եւ մարդիկ ձգտում են ոչ թե լսել այն տարբեր եղբայրներ կան հրաշալի ուսուցիչներ կան որոնք աստծո խոսքի կոշտ գերագույններն են փոխանցում եւ նրանք այս հավատացյալները ձգտում են ոչ թե լսել այս սնունդ պարունակող խոսքը այլ ձգտում են լսել ողքեվորիչ խոսքը քուզի չխոսքը որը իրականում ուղված է աշխարի մարդկանց, որ նրանք ապաշխարեն, բայց քանի որ པարզ է եւ քեզանից ոչինչ չի պահանջում, ուղղակի պահանջումა որ հայացքդ կտ աշխարից կտրես եւ ուղես խաչը դա հաճելի է քեզ լսել, բայց սրանք օգտակար չեն ապաշխարած մարդկանց համար։ Սրանք շատ օգտակար են անապաշխար մարդկանց համար։ Նույնը քաջալերական կարոզները Ես ուզում եմ քաջալերական կարոզ լսել։ Ինչու՞։ Ինձ դուր է գալիս դա։ Ինչու՞ դու խնդիր ունես։ Անկած է, սառած է, ոչ, բայց ինձ սա դուր է գալիս։ Քաջալերական կարոզը անկածին բարձրացնելու համար է, հիաստաբացին վերականգնելու համար է։ Եվ ես այս խոսքը փոխանցում եմ այսօր, որովհետև մենք կարողանանք տարբերել։ Երբ որ կարիկ ունես ապաշխարության, աշխարի ճահճի մեջ ես, մեղքի մեջ ես։ Լսիր աղետարանչական խօսքներ։ Շատ լսիր, որբիսի վերջնականապես կտրվես մեղքի ճահճից եւ կանչես Աստծուն եւ ինքդ քեզ ազատի մեղքի կապանքներից։ եւ հայաց կդուուես Աստծուն եւ հոգեւոր կյանքի հոգեւոր ընդothiazկի մեջ հաստատվես։ Երբ որ հիաստապված էս սառած էս քաջալերական խօսքներ լսիր, որոնք ես կվերականգնեն կկանգնացնեն ներ ճանապարի վրա բայց երբ որ արդեն ներ ճանապարի վրա էս կանգնած լսիր ուսուցումներ որոնք ճունեն հուզիջ բաղադրիչ որոնք ճունեն ոգևորող խոսք լսիր ուսուցումներ սնունդ ընդունիր երբեմն նաև ճոշտ սնունդ ընդունիր որըսի աճ է հոգևորապես ահա լավ եւ վատ կարոզների այն խոսքը որը կuzեի դուք ընթունեիք եւ տարբերակեիք թե ինչ խոսք եք լսում։ Եթե որ եթե պատգամ եք լսում, վերջում հարցրեք դեզ, ինչ ստացա։ Սովորաբար ականջին հաճելի խառոզներից հետո դուք ես կարող ասել ինչ ստացար՝ ուղակի տպավորություններ լավ։ Իսկ սնունդ պատրոնակող ուսուսումներից հետո կարողանում ես հստակ ասել ինչին է մղում քեզ խոսքը որը լսեցիր ի՞նչ որոշում պիտի կայացնես եւ ի՞նչի մեջ պիտի փոխվես եւ սա հենց ոքեվոր շինություն, պարկեվող սնունդն է հույսունեմ որ կզգուշանանք եւ սրանից հետո ուրախալիք կլինենք լավ ու վատ կարոզները կտարբերենք